Աստվածաշունչը ասում է, առանց ապաշխարության չկա ներում։ Եւ հատկապես բարեգործություններով ներում Աստվածաշունչը չի սովորեցնում։ Ձեզ խաբել են, ձեզանից վերցրել են գումարը եւ ձեզ ասել են ձեր մեղքերը ներված է։ Գումարով մեղք չի ներվում։ Բարեգործությունով մեղք չի ներվում։ Եվ որ ասում եմ խաբել են, իսկականից խաբել են, եթե մարդիկ տենց են ձեզ սովորեցրել, բայց Աստված այնքան է սիրում ձեզ, որ չի ուզում, որ դուք դժոխք գնաք, որովհետև եթե մեղքը ներված չի, դժոխք են գնում մարդիկ։ Բայց կա ներում, դա ապաշխարությունն է։ Զղջալ, խոստովանել աղոթքի մեջ Տիրոջը եւ որոշում կայացնել, որ մյուս անգամ նմանատիպ իրավիճակում կամ նման շահի համար, նման հաճույքի համար, նման իրավիճակի մեջ ես դա այլևս չեմ անելու։